Տիգրան Թաթյանյան քարոզարշավի երրորդ մեկնարկել ու դուք արդեն Վանաձորում եք, Մարսում եք հանդեսվելիս, խնդրել եմ փոքր խոսենք նպատակների մասին, արդեն այստեղ Մարսում, մասնավորապես Վանաձորում գալ, քարոզարշավ անելու ողջ գաղափարը ու ինչ ընդունելության եք այստեղ աշխատում։ Շատ ուրախ եմ Վանաձորում լինել Լոռվա աշխարհում։ Մենք ունենք մեզ հետ շատ Վանաձորից թիմակիցներ Լոռուց եւ սա առաջին անգամը չէ, որ նաեւ ես Վանաձորում եմ այս ընտրական գործընթացի շրջանակում։ Դրանից առաջ շատ եմ իհարկե եկել Վանաձոր, Լոռի։ Տարբեր միջազգային առաքելություններ, երբ ես մարդու իրավունքների պաշտպանն էի, ամենամեծ ուշադրություններից մեկը հենց Վանաձորինն էր։ Իհարկե Վանաձոր գալու ունի խորհրդանշական, մեզ համար խորհրդանշական է։ Վանաձորը միշտ եղել է բարձր ինտելեկտի կենտրոններից մեկը մեր աշխատանքային բարձր նվաճումների սիմվոլներից։ Ես շատ լավ հիշում եմ, եւ դրա մասին ուղղակի հանրահայտ փաստեր են, ինչպես է Վանաձորը մեծ ներդրում է ունեցել համաշխարհային անգամ տնտեսության մեջ, ջրածնային նաև հատուկ այս նյութերը արտադրելով եւ այդ հզոր պոտենցիալը մենք իրավունք չունենք թողնել որպեսի մնա։ Այսօր ցավոք սրտի Վանաձորի գլխավոր խնդիրներից է աշխատատեղերի հարցը, երիտասարդների ապագայի հարցը, ապահով ապագայի եւ իհարկե կրթության հարցը։ Մենք պետք է նման հարցերին համակարգային, օրինակ կրթության բնագավառում, որը Վանաձորի համար շատ յուրահատուկ է կրթությունը, ինտելեկտը, առհասարակ բարձր այդ որակը։ Մեզ համար մենք պետք է օրինակ ամբողջությամբ ավագ դպրոցի համակարգը այսօրվա վերացնենք։ Պետք է գործի 9+2+1 համակարգ, որը 11 պարտադիր 11 տարի կրթությամբ եւ այն ավարտողը պետք է ունենա արդեն միջին մասնագիտական կրթություն, հետագայում բուհերում սովորելը պետք է լինի այնպես, որ աշակերտը դրան ինքն իրեն կերտի, ինքն իրեն ձևավորի դեպի բուհ, այլ ծանրությունը չընկնի ծնողների վրա, ֆինանսական խնդիրներից կախված չլինի, այլ մենք կարողություններից։ Այսինքն կրթական հարցերը մեզ համար շատ կարևոր են եւ Վանաձորը ըստ մեր նախատեսած ծրագրի պետք է լինի 3 խոշոր կլաստերային կենտրոններից մեկը մեր ծրագրով։ Հիմնական այսպես խորհրդանշական այս այցի ու խորհուրդը նաև սա է։ Մենք իհարկե եկանք ծաղիկներ խոնարհեցինք Արցախյան պատերազմի, հատկապես 44 օրյա պատերազմի մեր հերոսների հիշատակի համար սխրանքի Վանաձորը հերոս քաղաք է, նաև խոնարհումն եմ ուզում բերել իմ բոլոր մեր զոհվածների հիշատակին, նրանց ընտանիքներին եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի նրանց պարտք ունենք տալու, ես այդպես եմ համարում, այսպես։ Ինչ խնդիրներ են հիմնականում այստեղ բարձրաձայնում բացի աշխատատեղերից։ Ամենագլխավոր հարցերից մեկը աշխատատեղերն է, կրթության հետ կապված հարցերը եւ տնտեսության, այսինքն հարկային քաղաքականության հետ կապված հարցերը, գլխավոր հարցերից մեկը նաեւ իհարկե անվտանգությունը։ Ես կասեի ամենագլխավոր հարցը, որտեղ մարդկանց հետ չէ շփվում, բոլորը խոսում են ապահովության մասին, անվտանգության մասին։ Դա համար մեր ուղերձն է մեր վանաձորցիներին, մեր մյուս հայրենակիցներին, որ մեր գլխավոր հանձնառությունը միանգամից կամ առաջին հանձնառությունը լինելու է հենց Հայաստանի անվտանգությունը եւ բանակի բարեփոխումը։ Այստեղ ինչ ընդունելության արժանացեք, ինչպես վանաձորցիների դիմավորեցիք։ Շատ ջերմ, գիտեք, վանաձորցիները միշտ սրտաբաց մարդիկ են եղել, շատ հյուրընկալ, Վանաձորում միշտ է այն մեջ այդպես տպավորված եւ իհարկե այստեղ էլ շատ ջերմ, ես շատ ուրախ եմ, որ Վանաձոր ենք եկել, սկիզբը նաեւ սկսում ենք Վանաձորից, մեր հզոր քաղաքներից մեկից եւ այդպես էլ եւ ուզում ենք նաեւ այնպես անենք, որ ժողովուրդը իսկապես վստահի հավատա մեզ, որ կարողանանք մեր ծրագրերն իրականացնել, այդ թվում Վանաձորի հետ կապված։ Քանի որ ծրագրերից խոսեցիք, մի քանի բառով, մի քանի նախադասությամբ կնշեք ծրագրերը ձեր հանուր այսօր վանաձորցիներին ու առհասարակ։ Այո, օրինակ, տեսեք, աշխատողների եւ աշխատանքային իրավունքների հետ կապված մենք շատ կարեւոր ունենք մի քանի ծրագիր։ Առաջինը, այսօր շատ են դեպքերը, երբ մարդը օրինակ աշխատանքից ազատվում է կամ թոշակի տարիքի անցնելուց հետո պետությունը նրանց չի ներգրավում որևէ մասնագիտությամբ իրենց աշխատանքային որևէ գործունեության եւ մարդը զգում է իրեն անօգուտ, ոչ պետքական, այսպես ասեմ։ Եվ մեր ծրագրերից է, որպեսզի նման մարդկանց մասնագետների ներգրավենք, նրանց փորձը փոխանցենք երիտասարդների, նրանց փորձի հիման վրա զարգացնենք։ Մենք առանց այդ բնակչությամբ շատ չենք, մենք իրավունք չունենք մեզ
այնպիսի ճոխություն թույլ տալ, որ հանկարծ նրանք չներգրավեն աշխատանքների։ Մյուսը, մեր ամենակարևոր ծրագրերից է նաև եւս մի քանի բան ասեմ, ծրագրերից է երիտասարդ ընտանիքների պաշտպանությունը եւ բազմազավակության խթանումը։ Օրինակ, մեր ծրագրերից մեկով 4-րդ երեխայից սկսած ամեն երեխայի համար պետությունը պետք է տա անվճար բնակարան մարզում։ Սա ամբողջությամբ իրականանալի է, սրա տակ մենք ունենք հաշվարկներ, նորից եմ ասում, 4-րդ երեխայից սկսած արդեն ամեն երեխային բնակարան մարզում։ Գիտեք, կարող է հարց լինի, թե ինչպես կամ ինչու ենք նման բաներ անում, իսկ ես հարցը տալիս եմ ուրիշ ձև։ Իսկ մենք ունենք հնարավորություն, ունենք կարող ենք այդպիսի բաներ չանել, որովհետև այսօր տեսեք ինչ է, երիտասարդությունը գնալով նվազում է։ Մեր երիտասարդները ցավոք սրտի հատկապես մարզերից փնտրում են տարբեր եղանակներ, որ կարողանան օրինակ դուրս գալ Հայաստանից։ Մեկը օրինակ ընդունվում է ուրիշտեղ համալսարան Հայաստանից դուրս եւ մտածում է հնարավորությունը գնամ էլ այնտեղ կյանքը կառուցեմ եւ այլն եւ ժողովրդագրությանը վերաբերող վիճակագրությունը ցույց է տալիս, որ 2050 թվականին մեր ավագ սերունդը արդեն կազմելու է 24.4%-ը։ Սա շատ մեծ ցուցանիշ է եւ իսկ 24%-ը այսօրվա մեր երիտասարդների ընդհանրապես դուրս է մնացել հանրային կյանքից։ Հույս չի կապում ոչ մի բանի հետ, չի կարողանում իր տեղը գտնել, տեսեք։ Այս սա է կարևորը, որ մենք ծրագրերով պետք է անընդհատ անենք, նպաստենք, խթանենք։ Օրինակ, բու հավարտող ուսանողը պետությունը պարտավոր է աշխատատեղերի պատվերների միջոցով, այլ եղանակներով լուծի նաև բուհի հետ կապի շնորհիվ աշխատանքի հարցը։ Բուհի համար պետք է լինի պարտավորություն, որ բուհի նաև հեղինակությունը չափվելու է նրանով, թե որքան շրջանավարտը ի վերջո անցնում աշխատանքի։ Նրանց նույնպես շահագրգռվածություն պետք է դրան ունենան։ Այսինքն մենք զարկ պետք է տանք ամենակարևորը այս հարցերին, որովհետեւ կարողանանք իսկապես պետությունն առաջ տանել։